Բայց սիրելի հեռուստադիտողներ, շատ ուրախ ենք, որ ձեր օրը սկսել եք մեզ հետ եւ շարունակում եք մնալ մեզ հետ միասին։ Բայլույսանի։ Բայլույս Էդգար։ Բայլույս նաեւ մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, լորեցիներին եւ բոլոր բոլորին, ովքեր դիտում են online հարթակում, իմ միջալուց մեր online հարթակն է fortunatv.am, կարող եք հետեւել, եթե լոգ մարզի դուրս եք, հետեւեք այս հղումով։ Եվ իհարկե բոլորին կրկին ասում բայլույս եւ ամենահրաշալի օրն եմ մաղթում ձեզ մեր սիրելի հեռուստադիտողներ։ Ես կուզեի ավելացնել ոչ միայն online դիտելու համար, այլ եթե թեկուզ չեք հասցրել այսօր առավոտյան գործերի պատճառով կամ ինչ-ինչ պատճառներով չդիտել մեր հաղորդումը, ապա կարող եք հետո գտնել այն www.fortunatv.am կայքում մեր հաղորդաշարերի մեջ։ Այո։ Եվ այսօր մենք խոսելու ենք մի շատ բարի ինձ անձամբ մանկություն հիշեցնող թեմայից։ Մենք խոսելու ենք երաշտահավերից, ճնչխուկներից, այն թռչուններից, ովքեր մնում են ձմռանը մեզ հետ եւ չեն ճվում տակ երկրներ։ Չեն դավաճանում միտարություն բոլոր մնացածին։ Այո, մնացած թռչունները չեն դավաճանում եւ չեն լքում մեզ։ Իսկ դու այ փոքր ժամանակ ճնչխուկներին կերակրել ես պատուհանի քոքին այսպես։ Այո, ճնչխուկներին կերակրել եմ, ծուղակով, այսպես հայերեն ասած ականաթով բռնում էինք նրանց, սպանում էինք եւ միսը ուտում էինք։ Այդպեսի դաժանբանը էլ էս, այլ Էդգար։ Այո։ Այս ես հիշում եմ, որ պատուհանի գոգին այսպես փշանք է լսում ցիտիկների համար եւ դա հիմա ասեցյուն այսպես մի տեսակ մանկություն իշեց, ինչ որ ուրախ զգացում եկա։ Այո, իշեց մանկությունը, ինչպես են նրանց բռնում, խորովում ուտում։ Իսկ ես մտածեցի, որ այ հիմա կգնամ տուն եւ այսօր երեկոան էլ կանեմ, ինչու ինչ կապ ունի, մեծացել եմ, այ հագին ժամանակ լինի, չեմ կերակրել։ Այո, իհարկե, ճիշտակներին կերակրելու համար երբեք ուշ չէ եւ տարիքը կապ չունի։ Տարիքը կապ չունի, այո։ Իսկ բույն պատրաստել ես։ Բույն չէ, թռչունների համար։ Գուցե մի անգամ, գուցե մի անգամ պատրաստած եմ, գուցե։ Ես հիշում եմ, այ հիմնականում մեր սովետի ժամանակվա ֆիլմերում կարելի է տեսնել նման բան, երբ աշակերտներն հանձնարարում են այսպես տնակներ բույներ պատրաստել թռչունների համար։ Դա էլ շատ օգտակար գեղեցիկ քայլ է ինձ թվում է, եւ տնակ էս պատրաստում, որպեսզի ձմռանը այ թռչունների մնան համար, բայց թռչունի համար երիտե չէ։ Թռչունների համար էլ կարելի է պատրաստել, որտեղ նրանք Եթե թռչունները ամեն դեպքում կարողանում են իրենց համար պատրաստել։ Իրենց համար։ Դե հա, իհարկե, իսկ շնորհի չեն կարողանում պատրաստել իրենք իրենց համար։ Մենք մեր կարիք ունեն։ Եվ ինչու հենց հիշեցինք այս թեման, որտեվ այո, ես հետաքրքիր մի նյութ կարդացի մոտ օրերս, որ Ռուսաստանում հոկտեմբերի 12-ին նշում են երաշտահավերի օրը։ Եվ հենց նշում են նրա համար, որ այդ թռչնակները մնում են ձմռանը եւ չեն ճվում տակ երկրներ, եւ այդ օրը նրանք պատրաստում են դիմավորելու իրենց ձմեռային հյուրերին։ Նաեւ կապված տոն կա, չէ՞, օրինակ կոնկրետ երաշտահավերի հետ կապված, նրանց պահպանության հետ կապված Ռուսաստանում տոն կա։ Հենց այսօրն է նշվում։ Այո, հենց հոկտեմբերի 12-ին նշվում է եւ տոնը ուղված է հենց երաշտահավերի պահպանմանը։ Նրանց համար պատրաստում են բույներ, պատրաստում են, այսպես ասած, կա երաշտահավերի ուտելիք հատուկ, լակմստվը, որը իրենից ներկայացնում է անյուղ ճարպ, ոչ բոված դդմի կորիզներ եւ արևածաղկի սերմեր։ Նաեւ գիտեմ, որ նրանք կանապե են ուտում եւ շատ հետաքրքիր է պատկերացնել։ Իրենց ինչպես է։ Դրա համար եւ անընդհատ երգում են, այ երաշտահավերի։ Այո, դու պատկերացում ես, որ Այսպես։ Այո, դա բարձր տրավմատրությամբ այն օրը հիֆորտիտիկներ ուտում են կանեփ, դեսի շատ բարձր տրավմատրությամբ սկսում են ծծվացնել, երկել եւ ինչեր ասես, որ չեն անում այդ փոքրիկ ծիտիկները։ Իդեպ երաշտահավերը աշխարհում 65 տեսակ կա, բայց Հայաստանում ընդհանրապես նրանցից 5 տեսակ կա՝ սևը, մեծ փուփուլավոր, երկնագույն եւ միջերկրածովյան։ Փուփուլավորը կարծեմ դենդրոպարկում Ստեփանավանում կա եւ այնտեղի գրքի մեջ է։ Բայց ամեն դեպքում երկու տեսակներ նրանցից արդեն կարմիր գրքի մեջ են անցնված եւ արդեն վերացման ճանապարհին են։ Այդ դրա համար էլ նրանց պետք է պահպանել, ուրախալի լինել նրանց նկատմամբ եւ պահպանել նրանց։ Եվ ոչ միայն երաշտահավերն են մնում մեզ հետ ձմռանը, այլ նաեւ ճնչխուկները, կաչաղակները, ակրավները եւ այսպես ասած ձմռան այդ սրտերին չեն թողնում մենք զգանք բնության պակաս, էլի լրացնում են այդ պակասը։ Ամեն դեպքում միշտ չէ, որ երաշտահավերի պետք է կանեփ ուտել, որպեսզի բարձր տրամադրություն ունենալ եւ երկել։ Կարելի է ուղղակի դիտել գեղեցիկ տեսահոլովակ եւ դա էլ բարձր գրավական է։ Այո, բայց նախքան տեսահոլովակ դիտելը ես մի բան հիշեցի, դա էլ ավելացնեմ նոր։ Անցնենք։ Մեր նախնիները հին ժամանակներում նաև եղանակն են որոշել երաշտահավերի միջոցով, նաև։ Այո, եթե ասում եմ երաշտահավերը ընդհանրապես ճնչխուկները եւ երաշտահավերը հատկապես խմբերով հավաքվում են տանիքների մոտ, ապա շուտով ցրտերն են գալու։ Եվ եթե առավոտյան լսվում է ուրախ
երկը իաշտը հավերի այդ քուասած ուրախ նրանք երկում են բայց այդ օրը հենց կանեփ ենք զամար են ուրախ երկի չէ դա նշանակում է որ այդ օրը պայծառ օր է լինելու արևային իսկ եթե տխուր ծվծվացնում են այսպես ուրեմն շուտով անձրև է գալու եւ օրը ցրտելու է այդպես որոշել են եղանակը որ լինի դրսում եղանակը թող ձեր ընտանիքում ձեր երեսում միշտ արևային եղանակ ուրախություն ենք սահոլովակ Սիրելի հեռուստատեսողներ, սիրով ողջունում ենք նրանց, ովքեր հենց դեռ միացան մեզ եւ երկրորդ բաժնում ենք ուզում ենք խոսել գրազներից եւ հետարքիր գրազներից։ Գրազ եկել է Սանի ջան։ Ուզում եմ հիշել, կարծես թե ոչ, հետաքրքիր է, բայց կարծես թե ես գրազ գալ չեմ սիրում, հետաքրքիր է, իսկ դու։ Ես այդ մեծ սեր չունեմ, բայց հաճախ ողջունում եմ հիշում այն ժամանակ, երբ որ առաջ շատ հիմնականում պապիկիս հետ էինք անում ուրեմն ճինաղ են ասում չգիտեմ հայերեն դա ինչպես է հավի մեջ մի մաս կա որ այսպես ճյուղավորված է դա կոտրելով գրազ էինք գալի դեռ շատ առաջ ու հիմնականում այդպես էր ես վերջերս եղբորս այդ գրազ եկանք հիշողության վրա այսինքն եթե ինչ որ բան մեկը տալիս է դու պետք է անպայման ասես միտես այսինքն հիշում եմ որ մենք գրազ ենք եկել եւ այդ դեպքում եթե դու ինչ որ բան ամեն անգամ վերցնում ճարա չես ասում միտես դու կրվում ես եւ ես պարտվեցի ցավոք սրտի Ինչ արած, պետք է պարտությունն էլ ընդունել, այնպես կան եղել են մեծ եւ հայտնի մարդիկ, ովքեր գրազ են եկել եւ ընդունել են իրենց պարտությունը։ Եվ այդ գրազներից առաջինը կուզեի ներկայացնել պատմել Օնորե դ Բալզակի գրազի մասին։ Դու կարդացր ես Բալզակի գրքերից, ծանոթ ես նրան։ Ոչ, ես բացարձակապես Բալզական անգամ ծանոթ չէի ինձ։ Ո՞վ է Բալզակը։ Ինչու՞ դու չգիտես, որ ֆրանսացի գրող Օնորե դ Բալզակի։ Բացարձակապես ես տեղյակ չեմ, Մանի ջան։ Իստու մեծ մտ ամենակատակ է սանում հնարավոր չի չեմ կարծում լինի մարդ որ ճանաչի Օնորե դ Բալզակին եթե չես ուզում կիսվել թե նրա որ գիրքն ես կարդացել դա ուրիշ խնդիր է բայց ես կասեմ որ Օնորե դ Բալզակը համարվում է կանանց մեծ գիտակ կանանցի հոգեբանության մեծ գիտակ եւ ասեմ որ իրականում այդպես է ես կարդացած լինելով նրա գրքերը համամիտ եմ այդ կարծիքի հետ բայց կամ միտեղ որտեղ Բալզակը սխալվել է մի անգամ նա այգում քայլելուց է եղել իր ընկերոջ հետ եւ դրանք տեսել են երկու կնոջ մեկը նրանցից եղել է շիկահեր գեղեցիկ արտաքինով այսպես գեղեցիկ պահվածքով իսկ մյուսը եղել է սևահեր մի քիչ ամփույթ հագնված եւ հասարակ տպավորություն է թողել եւ Բալզակը որպես իրեն համարելով կանացի գիտակ գրազ է գալիս ընկերոջ հետ թե ես գրազ կգամ որ շիկահեր է այս գեղեցկուհի իսկական վնացին ֆրանսուհի է ունի երեխաներ եւ ապրում է գեղեցիկ կյանքով իսկ հայն սևահեր աղջիկը ուղակի ֆրանսուհի չէ եւ ամուսնացած է եւ հազիվ է պահում իր երեխաներին իր ընտանիքը գրազից հետո նրանք մոտենում են աղջիկներին եւ ծանոթանում են եւ արի ուտես պարզվում է որ հենց սևա հենց շիկահեր գեղեցկուհին լինում է գերմանուհի լինում է ամուսնացած եւ ունենում է երեխաներ իսկ հա այդ թղահերը լինում է թեթևամիտ ֆրանսուհի Եվ նրան գրազ են եկած լինում ճոխընթրիկի վրա եւ այս անգամ Բալզակի հարցի երբեմն եղել է որ որպես դեպքեր եղել են երբ որ նման իզրակացություն ես արի իհարկե գրազ դժվար եկած լինես բայց որ ասես այս մարդը հաստատ այսպիսի մասնագիտություն ունի հաստատ այսպիսի համոզված ունի ընտանեկան վիճակ ունի Գիտես ինչ նախկինում հա այ ճիշտ է գրազ չեմ եկել բայց նախկինում կարող էի մարդու արտակինից դատելով ասել բայց պարզվում է որ դա սխալ է ես հիմա այդպես չեմ վարվում համենայն դեպս ես էլ գուզեմ մի հետաքրքիր գրազի մասին ասել ուրեմն Նիլ Արմսթրոնգի լուսի վրա իջնելուց 9 տարի առաջ 1960 թվականին մի բրիտանացի Դեյվիդ Թրեֆորը ուներ ձեռքին 10 ֆունտ իսկ դա այդ ժամանակի համար այնքան էլ քիչ փող չէր երբ որ հաշվի առնելով միջին աշխատավարձի 30-40 ֆունտ էր Ուղղակի պատահաբար այցելում եմ մի բուկմեքերական ընկերություն եւ ասում եմ ես կարծում եմ որ այս 10 տարի ընթացքում մարդը վայրի չի կատարի լուսնի վրա եւ նա այդ խաղադրույքը կատարում 10 ֆունտ եւ ընդամենը 9 տարի հետո 10 տարին չբոլորած Նիլ Արմսթրոնգը վայրի չի կատարում լուսնի վրա իհարկե դա մի քիչ վիճելի հարց է որովհետեւ ասում են որ դա ես դիտել եմ ինչ որ հա ես էլ եմ հիշում որ իբր թե դա երկի վրա չի եղել այլ ամերիկայում կարողանալ են մեծ քամիներն դրոշակը չի խաղում այսպեսի հարցեր կան բայց ամեն դեպքում համարում եմ մարդիկ որ եղել է այդպիսի բան եւ հազիվ է հասցրել այ ասում ես 10 տարվա խաղադրույք է դրել 9-րդ տարում հասցրել է այ մեկ հազարի հարաբերակցությամբ փաստորեն շահում է եւ այդ բայց ցավալի ավարտ է ունենում նա դրանով սպորտային մեքենա է գնում եւ 1 տարի անց հենց վթարի ենթարկվում է մահանում այո այ դա լավ չի իսկ մյուս գրազը որ կուզեի ներկայացնել արդեն վերաբերում է Ժյուլ Վերնի 80 օր աշխարհի շուրջ գրքի
գրքին է վերաբերում, այդ գիրքը եւի կարդացել են մարդիկ եւ ցանկացել են կրկնել նրա հերոս Ֆիլիաս Ֆոգի ճանապարհորդությունը։ Եվ առաջինը այդ մասին միտք է հայտնել ամերիկացի լրագրող Նելի Բլայնը։ Նա իր խմբագրին դիմել է, որ ես կարող եմ կրկնել Ֆիլիաս Ֆոգի ուղևորությունը եւ համաշխարհային ռեկորդ սահմանել։ Եվ նրա այդ մրցակցության մեջ է մտել Կոսմոպոլիտեն ամսագրի լրագրողը։ Եվ 1889 թվականին նրանք սկսել են այդ ճանապարհորդությունը։ Եվ քանի որ այն ժամանակ տեսախցիկներ չեն եղել, ապա նրանք անընդհատ տեղեկացրել են իրենց խմբագիրներին, իրենց ճանապարհորդության մասին, եւ ընթերցողները արել են խաղադրույքներ, թե ով ավելի շուտ կվերադառնա։ Եվ ինչ ես կարծում, ինքդ կարող ես ընդհատել, օրինակ ով կվերադառնա ավելի շուտ։ Բնականին նա ու ինքնաթիռով։ Այո, իսկ ով էր ինքնաթիռով, ինքնաթիռով էր ամերիկացի լրագրող Նելի Բլայնը։ Հերոսուհին, այո։ Այո, նա շուտ է վերադառնում, իսկ Կոսմոպոլիտենի լրագրողը արդեն նավարկում է շոքենավով եւ ստիպված ընդունում է իր պարտությունը։ Այո։ Իհարկե, սա վարսահարդարման այն դա ինքան էլ կապ չունի, թեև կանանց հետ կապ ունի, մեր երկու հերոսները անի պատմած կանայք էին։ Եվ համարցակ կանայք էին, այո։ Համարցակ կանայք։ Եվ համարցակ կանայք նաեւ ցույց են համարցակ սանրվածներ ունենալ, իսկ հիմա չէ թե ինչքանով համարցակ սանրվածք առաջարկի մեր ռեժիսորը, բայց ամեն դեպքում դիտենք կարճ արագ վարսահարդարման տեսակին։ Շարունակելով մեր եթերը, սիրելի հեռուստադիտողներ, շարունակենք խոսել նաև հետաքրքիր գրազների մասին։ Մենք խոսեցինք այն գրազների մասին, որոնք ավելի շատ այս կամ այն լուծումն են ստացել արդարացի ճանապարհով, իսկ հիմա կխոսենք գրազների մասին, որտեղ հաղթում են խորամանկությամբ։ Միտեղ հաղթում է կանացի խորամանկությունը, միտեղ տղամարդու հաստիկ մսագործի։ Հաստիկ մսագործի խորամանկությունը։ Ամեն դեպքում գրազը գրազ է, թեկուզ եթե հաղթում ես խորամանկությամբ։ Խոսքը վերաբերում է Կլեոպատրայի խորամանկության եւ նրա հաղթած գրազի մասին։ Կլեոպատրան եւ իր սիրեցյալ Մարկոս Անտոնիոսը գրազ են գալիս, որ Կլեոպատրան մի երեկոյի ընթացքում կխմի 10 միլիոն դինարի գինի։ Մարկոս Անտոնիոս ուրախությամբ համաձայնում է, մտածելով, որ ինքը անպայման կհաղթի գրազը, բայց Կլեոպատրան լինելով խելացի եւ խորամանկիկին, հենց խնջույքի սկզբում հանում է մարգարտե ականջողը եւ թաքուն գցում է գինու կարասի մեջ։ Եվ պարզում է, որ կալիումի կարբոնատի եւ քացախաթթվի այդ քիմիական ազդեցությունից գինին վերածվում է ուղղակի հասարակ խմիչքի, անվնաս հասարակ խմիչքի, եւ Կլեոպատրան շատ հեշտությամբ խնջույքի վերջում խմում է գինին եւ ոչինչ էլ չի լինում։ Ինչո՞ւ է Մարկոս Անտոնիոսը կարդում։ Գիտնականները, ներկայիս ժամանակակից գիտնականները նույնպես հապացուցել են, որ հնարավոր է իսկապես 24 ժամ անցկում, որպեսզի այդ մարգարիտը լուծվի։ Գիտակցիլ միջոց է կարող է օգտագործվել, կարելի է օգտագործել։ Նաև, ինչպես նշեցինք, մսագործի հնարավորությունը պակաս չէ։ Ամենահետաքրքիր պատմության հետաքրքիր գրազներից մեկը համարվում է Brighton քաղաքի Bullock անունով մի հասլիկ մսագործի հնարամտությունը, նա փաստորեն մի կոմսի, Բերիմի օրանով կոմսի, տա իմիջերս դա 18-րդ դարում էր, ինչպես նշեցի Բրիտանիա, փաստորեն այս կոմսին նա թեթևադիտիկայով էր զբաղվում եւ այս կոմսին առաջարկում է, որպեսզի նրանք մի մրցավազք կազմակերպեն եւ հաստիկ մսագործ ասում է, որ անպայման ինքը կարող է հաղթել։ Միայն պայմանները ինքը պետք է առաջարկի, նա ասում է խնդրեմ ասա պայմանները, ասում է պետք է 35 մետր թողնեմ ես գնամ եւ նրանց հետո դու կարող ես գալ։ Նա մտածում է թեթևադիտիկայով զբաղվում կոմսը ինչ։ Ես պատկերացնում այդ կոմսը ինչպեսի քմծի ցաղով նայելուս կլինի այդ թմբլիկ հաստիկին, թե ինչպես թե դու ինձ առաջ կանցնես։ Այո։ Եվ ասում է ճանապարհը Բուլոկն ասում է, որ ճանապարհը ես պետք է բացահայտեմ եւ ասեմ, թե ինչ ճանապարհով են գնալու եւ հենց արդեն մրցավազքից առաջ նա ասում է, որ պետք է գնան այսինչ ճանապարհով, պարզում է այդ ճանապարհը մի նեղ, ամենանեղ փողոցն է Անգլիայի Լոնդոնի ամենա Brighton քաղաքի ամենանեղ փողոցն է եւ այնտեղ միայն մի հոգի կարող է գնալ եւ այդպես նա անցնելով արագ 35 մետրի ընթացքում արդեն կարողանում է տարածություն անցնելով այդ նեղ փողոցը մտնել։ Հակում է իր մարմնով ճանապարհը։ Այո, եւ արդեն Բերիմորը չի կարողանում նրան վազանցել, այսպես ասած, եւ ընդունում է իր պարտությունը։ Ահա այսպեսի։ Եւ ոգեցե մսագործը ես կասեմ, որ դեպի հերոս ամբողջ իր բիզնեսն էր արժացել դրված խաղադրույքին։ Եվ ինչքան վստահ է եղել նա, որպեսզի ամբողջ իր կարողությունը բիզնեսը դրել է գրազի, ինչքան վստահ է եղել իր վրա։ Եվ կասեի, որ գեցե մսագործը, որտեվ եթե կոմսը մի քիչ խելացի լիներ, մի քիչ մտածեր, կհասկանար, որ այստեղ ինչ-որ մի բան այն չէ, ինչպես թե մսագործն ինձ առաջարկում է, արի մրցենք։ Եթե խելացի լիներ։ Ես ուզում էի փաստորեն փողոցի անունը գտնել, հետարքիր Black Lion Lane։ Փաստորեն այսպեսի փողոց կա, Black Lion Lane, որտեղ ընդհանրապես մի հոգի կարող է քայլել։ Ինչ թվում է Black Lion Lane, նշանակում է Սև գիծ, Black
Անգլերեն line, line, սև գիծ, Փողոցյանունն էլ շատ ճակատագրական է եղել Կոմսի համար։ Կոմսի համար սև գիծ է եղել։ Այո։ Այժմ դիտենք տեսանյութ։ Ես կուզեի ասեմ տեսանյութը դիտենք քանդակագործության մասին, թե ինչ արվեստը իրենից ներկայացնում քանդակագործությունը, որովհետև այսօր մենք խոսելու ենք տեսանյութից հետո Օգյուստ Ռոդենի մասին։ Դիտենք։ Դիտենք։ Ճշմարիտ արվեստագետն արտահայտում է այն, ինչ մտածում է, եւ չի վախենում դարավոր նախապաշարումների հակազդեցությունից։ Այս խոսքերը պատկանում են հանրահայտ քանդակագործ Օգյուստ Ռոդենին։ Այո, ինչպես անուն խոստացավ, ուզում ենք խոսել ֆրանսիացի քանդակագործ Օգյուստ Ռոդենից։ Նա համարվում է 20-րդ դարի քանդակագործության մարգարե, այսպես են ասում, եւ իմպրեսիոնիզմի հիմնադիրներից է։ Նա դասականից անցում էր անում իմպրեսիոնիզմի եւ շատ այդ ժամանակ չընդունվեց։ Նա կարծես հատկապես կոտրված կթով մարդը մարտահրավեր էր այդ ժամանակ տիրող գեղանկարչության կանոններին։ Նա 1864 թվականին ներկայացնում իր առաջին աշխատանքը կոտրված կթով մարդը սալոնում եւ նրան մերժում են եւ անգամ 3 անգամ գեղեցիկ արվեստների դպրոցում են մերժում, որպես ինասովորի, այստեղ հիշեցի Ջուզեպեի պատմությունը, նրան մերժում են ընդունվել դպրոց, երաշտական դպրոց, եւ հետաքրքիրն այն է, որ ասում են այն դպրոցը, որ մերժեց փոքրիկ Ջուզեպեին ընդունվել իր դպրոց, հետո հենց այդ նույն դպրոցը պատիվ ուներ կրելու մեծ Ջուզեպե Վերդի անունը։ Այսպիսի պատմություն է։ Նա նաև Միքելանջելոյի ազդեցության արվեստից ազդեցություն կրելով ստեղծում է բրոնզե դար աշխատանքը, որը նշանակ որի իմաստն է կյանքի զարթոնքը եւ տագնավը, մտավախությունը գալիք ժամանակների հանդեպ։ Նաև Սիլիկրոջից մահից հետո նա փաստորեն տրվում է եկեղեցական կյանքին, բայց դա էլի արվեստի այդ ծարավը նույնիսկ նրան բերում է դեպի քանդակագործության աշխարհ։ Այո։ Եվ չմոռանանք նշել, որ այսօր խոսում ենք Օգյուստ Ռոդենից այն պատճառով, որ այսօր նրա ծննդյան օրն է։ Այո։ 1840 թվականի նոյեմբերի 12-ին է ծնվել նա Փարիզում։ Ավելի շատ կարծում եմ հայտնի են նրա քայլողը, գործը, մտածողը։ Այո, մտածողը։ Այս վիճակով Հովհաննես Մկրտիչ։ Հովհաննես Մկրտիչը, այո։ Եվ նշեցինք, որ Օգյուստ Ռոդենը գրել է Միքելանջելոյի ազդեցությունը եւ ոչ միայն 1880 թվականին այցելելով, ավելի ճիշտ արդեն վերադառնալով Իտալիայից եւ ծանոթանալով Դանթե Ալիգիերի գործին, այսինքն աստվածային կատակերգությունը, ներշնչվում է նրանից եւ սկսում է աշխատել դժոխքի դարպասներ ընդհանուր կոմպոզիցիայի վրա։ Եվ այն նրա շատ մեծ հայտնի շատ քանդակներ հանդիսանում են հենց այդ կոմպոզիցիայի առանձին տարերը, որոնցից են այդ, ինչպես դուք քիչ առաջ նշեցիք, մտածողը, դանայուհին, համբույրը, այդ բոլորը, որոնք մեզի փորձեթվում է առանձին քանդակներին, իրականում դժողքի դարպասներ կոմպոզիցիայի առանձին մասերն են իրենք ներկայացնում։ Այո, նաև 2011 թվականի հոկտեմբերի 6-ին Հայաստանի եւ Ֆրանսիայի նախագահների ամատեղ ջանքերով փաստորեն նրա գործերից մեկը տեղափոխվեց Երևան-Ֆրանսիայի հրապարակ եւ գործն էր Ժյուլ Բաստիեն Լեպաշ։ Այո, շատ լավ է, որ մենք ունենք նաև այդպիսի հանրահայտ մարդու քանդակ, այո, նրա գործերից կա նաև Հայաստանում։ Ես ասեմ, որ նա քանդակել է նաև Վիկտոր Հյուգոյին եւ Բալզակին, նրանց արձանները։ Բալզակի արձանը գտնվում է Փարիզում, այս հիմա ասացի ու հիշեցի, որ դիտում էի մի ֆիլմ Մոդիլյանին, որտեղ ցույց են տալիս Մոդիլյանին, ինչպես է այսպես խենթացած վիճակում պարոն Բալզակի արձանի շուրջը։ Այդ կերպարը իմ մեջ տպավորվել է, չգիտեմ ինչի, միշտ, եւ հիմա հիշեցի։ Այսպեսի գեղեցիկ տպավորություններով էլ գնանք առաջ եւ այժմ ճիշտ քիչ անց կմիանանք նորից եւ արդեն մեր հյուրասրահով։ Մնացեք մեզ հետ։ Շարունակվում է մեր այսօրվա եթերը, սիրելի հեռուստադիտողներ, եւ եկել է ժամանակը ներկայացնելու մեր այսօրվա հյուրին։ Իսկ մեր հյուրն է այսօր Անտարամուտ համայնքի համայնքապետ Մարտուն Վաչագանի Համբարձումյանը։ Բարելուց ձեզ։ Բարելուց։ Տրամադրությունը։ Լավ։ Այ առավոտ շուտ արթնացել եք եւ Անտարամուտից մեզ հյուր եք եկել։ Ինչպես է տրամադրությունը, ինչպես եկաք։ Շատ լավ։ Չնայած առավոտ շուտ ասում եմ, բայց գյուղի կյանքով ապրող մարդու համար իհարկե հիմա առավոտ շուտ չի սովոր են մարդիկ։ Գյուղում առավոտը երբ է սկսվում, երբ է բացվում։ Գյուղում առավոտը առավոտյան ժամը 5-ից։ Արևածագի հետ անմիջապես արթնանում են եւ անցնում են աշխատանքի։ Այո։ Այ հիմա գյուղի մարդիկ ինչով են զբաղվում։ Հիմա
գիտենք որ երկրագործության մրգեր հավաքել արդեն ամեն ինչ վերջացել են, այ հիմա ինչ աշխատանքներ են անում, ինչով է զբաղվում գյուղացին հիմա։ Դիմ արդեն զմրան նախապատրաստման աշխատանքային կատարում ջերուսման հարցեր լուսում։ Կան ընտանիքներ, որ դեռ անասունի անասունների գերակրման հարցը լովին լուսված չի, հատկապես այս տարի անբայնապաստ է եղել։ Հա 2-3 անգամ ուժեղ կարկուտից վնասվել է բոլոր տարածքները։ Հա, բայց հիմնականում կապահով են ձեռք կա ժամանակ։ Իսկ փոխհատուցում եղավ՞ դա։ Փոխհատուցում չի եղել։ Ամբողջը մնաց գյուղացու ուսերին։ Գյուղացու ուսերին։ Այս տարի կարծես է ձմեռը շուտ եկավ, շուտ ցրտեցին եղանակները։ Հասցրեց գյուղացին հավաքել իր բերքը, թե վնասը ստացավ, ասենք։ Ես կրկնում եմ, բերք արդեն ամռանը հավաքված էր, որովհետև կարկուտը լիովին քշեց տարավ, բերք չկար հավաքել, ընդամենը հա սարերից, անտառներից խոտ են հավաքում, որպեսզի կայանան անասունների կերակրման հարցը լուծեն։ Սովորաբար որոշ ծրագրերով գյուղտեխնիկան հարստանում է գյուղերում, այդպիսի ծրագրերից գյուղ օգտվել է ազատ։ Ոչ, չի օգտվել։ Մեր գյուղ վերջի գյուղ մեխանիզացիան 1983 թվականն է եղել, բայց պահպանվում են, կարող եմ ասեմ, դաշ դաշտավարությամբ չեն զբաղվում ժողովուրդը, որովհետև նախընտրում են անասնապահությունը։ Հիմնականում անասնապահությունը։ Այո։ Եթե երկրի համար հիմնական խնդիրը արտագաղթն է, ապա գյուղի համար նաև գյուղից դեպի քաղաք արտագաղթն է, այսպես ասած, այդպիսի խնդիրը լուրջ է գյուղում։ Չէ ասիլ։ Այսօր երիտասարդները հիմնականում այս պահին մոտ 40 երիտասարդ նախընտրել են արտագնա աշխատանքին, հա, որոնք վերադառնում են նոյեմբեր ամսի սկսում են վերադառնալ, մինչև հա Գարուն, Գարան նորից աշխատանք են գնում, հիմնականում ծմրան ամիսներին բոլորը գյուղում են։ Վերադառնում են, բայց ամեն դեպքում երիտասարդները աշխատանք գտնելու համար մեկնում են քաղաք կամ երկրից դուրս։ Կան ինչ-որ աշխատանքներ իրականացում են գյուղում աշխատանք ապահովելու համար, ավելի որպեսզի երիտասարդներն ինքպես մնան, չգնան գյուղ։ Գյուղացու աշխատանքը դե միշտ էլ դա գյուղատեսումն է, չէ՞։ Այսինքն գյուղացին նախընտրում է ավելի շատ աշխատելու, խոսքի տանաստապայությունը թողում են տանիքի մեծերը, ինքը գնում արտագնա աշխատանքի։ Հա դա չի կարելի ասել, որ գյուղացին աշխատանք չունի։ Գյուղացին տարին 12 ամիս աշխատանք ունի գյուղացին։ Եվ գնալով մի քիչ ասպես ավելի ետ, ես կուզեի իմանալ, թե որտեղից է գալիս Անտառամուտ գյուղը, ո՞ր թվականին է հիմնվել գյուղը։ Գյուղը հիմնվել է 1870 թվականին։ Հա։ Բայց սկզբնականում կոչվել է ուրիշ անվամ, չէ՞։ Այո, այո, այդ ժամանակ կոչվել է Քոլագիրան գյուղը։ Հա, բայց միչև այդ մենք եկեղեցին ենք, որ 5-րդ տարի ձեր գալիս է մեր եկեղեցին։ Այսինքն քիչ կամենակում բնակավայր եղել է։ Բնակավայր եղել է, բնակատեղի եղել է մեր գյուղը։ Որտեղ ունենք դամբարաններ, 5 գերեզմաններ, հա, դա չի նշանակում, որ հենց 870 թվականին գյուղը առաջացավ։ Մինչև այդ էլ այդտեղ բնակատեղի եղել է։ Բնակատեղի եղել է։ Բայց եթե որպես համայնք ինքը գյուղ ձևավորվել է այդ թվականին, 1870 թվականին, վառապայծություն ենք դրա համար։ Մեր գերեզմաններում կա գերեզման, որը գրված է, ես եմ ես գյուղի թայը, 1870 թվական։ Իսկ այ հիմնադիր ընտանիքները հիմա ներկայումս նրան շարունակողները կան գյուղում բնակվում են։ Ազգակիցները կան հիմա այս պահին։ Գյուղ առաջացել է Արևան Կուրսան գյուղից։ Երեք եղբայրներ եկել են, հա, ոնց որ գյուղացու Բարբարով ասած սար են եկել, հա, հիմնադրվել է գյուղը Քոլագիրան։ Այսինքն Քոլագիրան ժամանակ կոչվել է որպես Անտառի մեջ, հիմա Անտառամուտ։ Ամեն դեպքում Քոլագիրան թե Անտառամուտ ձեզ համար Անտառամուտ։ Անտառամուտ, որովհետև Քոլագիրան բառը դա այլ ազգի բառը, հա, թուրքական ցակում ունեցավ, չի պահպանում, թե արդեն ժողովրդել է ինտեգրվել նոր անվանը, նոր անվանը Անտառամուտ։ Անտառամուտ մշակութային ծարավը մարդկանց մեջ կարողանում է հագենալ գյուղում ինչ-որ մշակութի խմբ կամ բան, թե ամբողջ ամեն դեպքում քաղաք են գալիս։ Ու քաղաք են գալիս հիմնականում, չունենք մշակում, նոր համայնքային ինտերնետ կենտրոն ունենք ստացած, քիչ են զբաղվում ժողովուրդը, ժամանակ չունեն, շատ են աշխատում, գյուղացին շատ-շատ չարչարում։ Եվ հա գյուղում գործում է նաև դպրոց, գրադարան, երբ է հիմնվել դպրոցը, քանի աշակերտի ունեցել։ Դպրոցը հիմնվել է ձեր պատերազմի ժամանակվանից մեր գյուղ ունեցել է դպրոց, բայց 64 թվականին նոր դպրոցը կառուցվել, որը մինչև որս պահպանվում է, հա, դպրոցի աշակերտների քանակը եղել է մինչև 180 աշակերտ, դա
75-76 թվականներին 180 աշակերտ ունեցել։ Բավականին բավականին շատ է դպրոցի։ Այդ ժամանակ գյուղը ունեցել է 850 բնակիչ։ Բնակիչներն հիմա ունենք 400-ից 430 բնակիչ, դպրոցը ընդամենը Գիսով չափ նվազել է, աշակերտների քանակն էլ նվազած կլինի։ Այո, դա արդեն հիմնականում գյուղում բնակում են տարեց մարդիկ։ Երիտասարդները այս պայն մոտ 40-ից 70 ունեն ամուսնանալու, որոնք որ չեն ամուսնանում։ Իսկ դասատուները, ուսուցիչները գալիս են տարբեր տեղերից, գյուղից են ուսուցիչները։ Որո՞նք ուսուցիչները գյուղից են, այդ առումն է հարուստ է։ Իսկ ինչ խնդիրներ ունի դպրոցը, ինչ ծրագիր կա իրականացվելու համար դպրոցի, կապված ուսուցիչների քանակի, միգուցե տեխնիկայի, գրքերի հետ կապված կամ ուրեմն հիմնականում այդպես խնդիրներ չունենք, դպրոցի հետ կապված 2013 թվականին հիմնովին վերանորոգել են դպրոցը։ Այս պահին ջերուսման հարցը լուծված է, գազաֆի կացված, բաքսին դրված, ջերուսումը նորմալ, դպրոց աշակերտներն են քիչ, դա խնդիրը։ Դա էլ բնակության ընդհանուր քիչ քանակից է։ Անտառամուտը ձեզ համար։ Անտառամուտ իմ հայրենիքն է, որը շատ սիրում եմ, առանց անտառամուտ ես կյանք չունեմ։ Դուք բնիկ հենց անտառամուտից եք։ Այո, անտառամուտից եմ։ Ես գիտեմ, որ դուք սովորել եք Վահագնի դպրոցում նաև, այն ժամանակ ձեր դպրոցը 8-ամյա եղել մեր դպրոցը։ Ահա։ Ուսումը շարունակելու համար այցելել ենք Վահագնի միջնակարգ դպրոց, այսուհետ դեպի վերջացնելս դու Ստեփան Ահանի զովոցի տեխնիկում, նույնիսկ վերադարձել ենք գյուղ, մինչև որոս ապրում ենք գյուղում։ Դուք մասնակցությամբ անասնաբուժ եք։ Այո։ Պետք է եղել է կյանքում, գիտե որ հիմնականում չեք զբաղվել, բայց օգտակար եղել է ձեզ։ Այո, ես ունեցել եմ բավականին լավ ընտեսություն, որը որ իրոք իմ մասնակցությունս ներդրել են իմ ընտեսությունում։ Գյուղապետի ամենակարևոր հատկանիշները ըստ ձեզ ո՞րն է, որ պետք է ունենա գյուղապետը։ Ձիրել ճիշտը։ Ինչ որ մեկին չպաշտել, մեկին ատել, հա, խոսքի տվյալ մարդը ինձ է ընտրել, մեկը չի ընտրել, հա, ընտրությունից հետո բոլորը ընտրում են քեզ։ Միանշանակ բոլորը հավասար պետք է լինեն համայնքի ղեկավարի համար։ Գյուղապետի ձեր գործունեության մեջ կարող եք հիշել մի շարժան դեպք։ Հումորով համեմված կամ ոչ այնքան, բայց ի շարժը։ Ես ինքս շատ հումոր եմ սիրում։ Այդ կամը որ մեկ է հիշել։ Այդ ուրիշները կպատմեն իմ հարցը։ Թե՞ կուզմի ես զարհացնել։ Իսկ գյուղում կան, գյուղին հենց անտառամուտին հատուկ ավանդույթներ, սովորույթներ, որ մինչև օրս պահպանվում են։ Ունեք գյուղի, այսպես ասած, ինչպես ասեմ, գյուղի կերպար հերոս, ինչ-որ ավանդույթներ ունեք հենց գյուղի հետ կապված։ Չէ, ասեմ, չէ։ Իսկ գյուղում ասեցիք կա եկեղեցին, եւ ասենք կան ուրիշ հուշահամալիրներ, հուշահամալիրը գուցե շատ մեծ, բայց հենց անհետ տարածքում ունենք 7 հատ մատուրներ, հուշարձաններ, հենց գյուղամիջում է գտնվում զովաստան, հայկական մեծ պատրիարքի զովաստների հուշարձանը, 64 երիտասարդ 45 թվականին չեն վերադարձել հայերենի գյուղ, հուշարձանը պահպանում են չէ որոս։ Ես դեմ որ նաև Ղարակիրիսայի ճակատամարտի ժամանակ հերոսներ է տվել գյուղը։ Կա այդպեսի բան։ Չունենք, չէ։ Չկա։ Չէ։ Ահա ունենք հայկական մեծ պատրիարքի ժամանակ հարության մեդալով պարգևատրված իմ արդեն ինքը չկա, Թայր Ոսկանյանը, որը որ շատ պատկառելի անձնավորություն էր, երիտասարդներին պատմում էր ամբողջ իր անցած ուղին, ուշացեց արքիր այդ խոսելը։ Ամեն դեպքում եղել է ինչ-որ մեկը, որ գյուղը պարտանում է այս անձով, ենթադրենք դսեղը, ասում ես Թումանյան եմ ունեցել, դա բնական է, Թումանյանի մենք բոլոր մեր անձորտերով ենք պարտանում, բայց նմանատիպ մարդիկ չեն ունեցել, որ իսկ գյուղ ասացիք հիմնականում ունի անասնապահական ուղղվածություն, չէ՞, որպես գյուղ։ Գյուղացին արտահանում է իր մթերքը, ցանկալի կլինի գյուղում պահվի, ասադրամազ լինի։ Այսօր ես ասացի, որ գյուղ անասնապահական տնտեսություն է, հա, արտադրանքը վերավաճառում են ընդանուր գյուղից։ Իսկ եթե ներ խոսքի ես ու մեր գյուղում կաթիվի արտադրամազ, ես համոզված եմ, ովքեր ունեն 1 կով, կունենան 2-3 կով, ովքեր ունեն 3 կով, կունենան 6 կով, որովհետև ինքնարժեքը կբարձրանա, հա, մարդկանց հետաքրքրությունը հետ է կբարձրանա։
Եվ ամեն դեպքում եւ գյուղացին այսպես դուք կլինի եւ ընդհանուր գյուղին կմնա հոգուտը։ Այո։ Եվ մի հարց եի ուզում ձեզ տալ, այս գիտեմ որ ձեր ծննդյան օրը մարտի 8-ն է։ Ձեզ համար մարտի 8-ը ծննդյան օր ինքը հաճելի է, հետաքրքիր է։ Այ ինչով է տարբերվում այո որպես մարտի 8-ը։ Ոչ մեկին նվեր չեմ տալիս այդ օրը։ Այդ օրը ձեզ են նվեր տանում։ Հետաքրքիր է ամեն դեպքում այո։ Եթե ունեք խոսք մեսելի հերոսատողին, խնդրեմ կարող եք հղել։ Ինչ կարելի ասել հերոսատողին։ Լորեցիներին բոլորին հաջողություն եմ մաղթում, հատկապես գյուղացիներին, ավելի շատ աշխատեն, ավելի շատ ստեղծեն, որպեսզի իրենց երեխաները ավելի լավ ճակատագիր, ավելի լավ ապագա ունենան։ Մենք նույնպես մաղթում ենք գյուղացիներին հաջողություն իրենց գործունեության մեջ, այսպես ասեմ, եւ յուրաքանչյուր պետության հիմքը, ինչպես ասում են, ընտանիքն է, հետո գյուղն է, հետո նոր քաղաքը, հիմա քաղաքներն են ավելի շատ զարգացնում, գնում է արդյունաբերությունը քաղաքները, բայց եթե գյուղ չլինի, ասում է պետությունը չի լինի, որտեվ ինքը հենց գյուղից է գալիս։ Եվ մաղթենք, որ գյուղը բարգավաճի։ Նայev այստեղից մեկ հարց, ընտանիքը ձեզ համար ամենակարևորը։ Ունեմ 3 երեխա, 1 թոռնիկ, որը որ ինձ համար ամենակարևորն է կյանքում։ Թոռնիկը ինչ բերեց կյանք։ Ավելի հետաքրքրացա։ Հա, ավելի աշխուրած աշխատանքի մեջ։ Այո, ասում են պապիկները, տատիկները թորնիկների հետ իրենք էլ են երեխա դառնում, երկրորդ մանկությունն են գնում։ Երբեք գայթակղություն չի եղել, քաղաքը չի ձգել որպես թոնեկ գյուղը եւ գնա քաղաք։ Չի ասել։ Ես շատ եմ։ Հիմա իմ տղաս մնակում է Վանաձոր քաղաքում։ Հա, կարիք եղած դեպքում օգնում եմ աշխատանքներին, դիվատեսյանը։ Կարելի ասել, որ միայն կբնակում է Վանաձոր քաղաքում, ապրում է նույն գյուղացու առօրյայով, ստեղծում է գյուղում, աշխատում է, բայց համարվում է քաղաքի բնակիչ սպայն։ Իսկ գյուղում ունեք բուշկետ, հիվանդանոց, ապահոված են նման։ Ունենք բուշկետ, սպասարկում է Վահագնի առողջապահության կենտրոնը, բժիշկը այնտեղ է, բայց ունենք բուշկետ։ Հա, հենց բժիշկը չի գտնվում անտարամուտում։ Հա, եղած դեպքում, հենց առաջի զանգի դեպքում բժիշկը այդում է գյուղում, դա անպայման չի ամենուր ինքը գյուղում ունի։ Հա, արդի դեպքում ինքը շատ պարտականան չացեգում է հիվաններին։ Համար առաջի հիմնախնդիրը, որ գյուղն ունի, կարող է առաջացնել։ Ճանապարհը։ Ճանապարհ։ Սուր գյուղը գտնվում է մարս կենտրոնից 30 կիլոմետր հեռավորության վրա, 8 կիլոմետր ճանապարհը գտնվում է անմխիթար վիճակում, վերջերս մարսպետի օգնությամբ որոշակի աշխատանքներ են կատարել, մինչև այդ արդեն անանցանել էր ճանապարհը, մոտ 1 միլիոն դրամի օգնության կարգի շրջանակներում որոշակի բարելավել են ճանապարհը, մեր առաջի խնդիրը դա ճանապարհն է։ Տրանսպորտ կա գյուղ եկող։ Կա, առավոտյան ժամը 8-ին ավտոբուսը մեկնում է Վանաձոր, երեկոյան ժամը 4-ին վերադառնում գյուղ։ Ցանկություն չկա այն պատմական եկեղեցին կամ այդ հուշարձանները, որ ասացիք, դրանց նկատմամբ հետաքրքրությունը մեծացնել, ավելի դրա մասին ինֆորմացնելով ժողովրդին, համացանցի միջոցով կամ ընդհանրապես, որպեսզի ժողովուրդը այցելեն եւ տեղյակ լինի նման բաներին։ Ճիշտ է, մեր եկեղեցին քանդած վիճակում է, բայց միշտ է մեր ժողովուրդը այցելում են եկեղեցին, հոգևոր սնունդ ստանում են հենց մեր եկեղեցին։ Գյուղը քահանա ունի։ Չունի քահանա, բայց վարչապետի քահանան նաև այդ գյուղի քահանան այցելում է, հանդիպում է ժողովրդին, ինչ որ տոների ժամանակ ջրոկներ, խաղողներ, միշտ այցելում է գյուղ, խաղակում է ժողովրդին եւ շատ հետաքրքիր է նա։ Տոները, բոլոր տոներն նշվում են գյուղում, հերթակ ասենք այսպեսիկ խաղողորներ եւ այլն, բոլոր տոները նշում եք գյուղացիներ։ Ոչ մեկ շուկով, ամենայն դեպս նշում են։ Հիշում են։ Եվ դա էլ մի օր է իրենց առօրյայից կտրվելու, մի քիչ ուրախանալու, մի քիչ հանգստանալու համար։ Ինչ որ ժամանակ գտնում են, որպեսզի դժվար կլինի եւի ժամանակ գտնել աշխատաման ավանդ ամառվա ընթացքում, բայց ամռանը բոլորը արդեն երեկոյան ուժամի տները մարդ կտեսես, բոլորը աշխատում են, հատկապես մեր ժողովուրդը շատ աշխատասեր են։ Երեկոյան էլ են աշխատում։ Ինչ խոսք։
Բայց այսօր խոտը մնացել է հանդը երեկոյան, որ մնացել է կողնա պետ տեղափոխի, որ հանկարծակի անձերը կտեղա ու բերք տեղափոխվել են արդեն բոլոր խոտը։ Հա, հա, հրաշալի է։ Հա, սելի հրսայտողներ, ցավոք սրտի մեր ժամանակը այս հատվածի համար ավարտվեց, մեր հյուրներ Անտարամուտ համայնքի համայնքապետ Մարտուն Համբարձումյանը։ Շնորհակալություն ձեզ։ Ձեզ։ Շնորհակալություն։ Իզուկ մնացեք մեզ հետ, քիչ անց կհանդիպենք։ Ճանապարհացինք մեր հյուրին, սիրելի հեռուստադիտողներ, իսկ մեր հյուրն էր, ինչպես արդեն իմացաք, Անտարամուտ համայնքի համայնքապետը, և մենք խոսեցինք գյուղից, գյուղական մթերքներից, և կշարունակենք խոսել էլի մթերքներից։ Բայց այն դեպքում մթերքներից, երբ որ չեն համատեղվում իրար հետ։ Այսինքն մենք ներկայացնենք մթերքներ, որը չի կարելի օգտագործել իրարից հետո, իրարից առաջ, այսինքն չի կարելի համատեղել։ Ամեն ազգ, ամեն ազգություն ունի իր խոհանոցի յուրահատկությունները։ Կան ազգեր, որոնք սիրում են խառնել քաղցր և թթու համերը, տարբեր համադրություններ, որ նույնիսկ ասում ես, որ ես դա չէի էլ ուտի, և բացի համային տարբերություններից կան նաև, այսպես ասած, չի կարելի կանոններ օրգանիզմի համար։ Այո, վնասակար հատկություններ։ Օրինակ, օսլան և թթուն չի կարելի համատեղել իրար հետ։ Օրինակ, լոլիկը և նարինջը չի կարելի ուտել միասին կամ իրարից անմիջապես հետո, քանի որ այս դեպքում օրգանիզմում առաջանում են քիմիական վնասակար ռեակցիաներ, և այդ դեպքում նաև մթերքները կորցնում են իրենց սննդային արժեքը։ Սելի հերուսայտողներ, չի կարելի նաև համատեղել գազավորված ջուրը և կաթնային ըմպելիքները, այս դեպքում ստամոքսը վերեացվում փոքրիկ քիմիական գործարանի։ Ես ընդհանրապես կասեի, գազավորված ցանկացած ըմպելիք վնասակար է անկախ նրանից, թե ինչի հետ ես դու օգտագործում։ Բացի այդ, ինչ խոսքը վերաբերում է մրգերին, ապա մրգերը սովորաբար այ հայերի մոտ է շատ տարածված, սովորաբար ուտում են ճաշն, ուտում են տաք ուտեստ, հետո դեսերտ, հետո նոր անցնում են մրգերին, բայց այդ դեպքում մրգերին ուտելը լրիվ անիմաստ է, որտեղ կորցնում է իրենց սննդային արժեքը, միշտ պետք է ուտել հիմնականում սոված տամոքսին ուտելուց առաջ։ Նաև խնձորը, տանձը, խաղողը, ծիրանը և ձմերուկը չի կարելի ուտել հարուստ սպիտակուցներով կերակուրներից հետո, օրինակ ինչպիսիք են միսը, ձուկը, սունկը, ձուն։ Այս դեպքում նույնպես չի կարելի ուտել, ցանկում է։ Այո։ Հարաբոյան շատ ենք սուրճ խմում և սովորաբար սիրում ենք նաև սուրճի հետ կամ սուրճից հետո մի կտոր տարեկանի հաց կամ առհասարակ հաց ուտել, բայց սուրճը ինքը կոֆեին ավելի ճիշտ ունի հատկություն օրգանիզմից հանելու կալիումը, կալցիումը, և այդ դեպքում չի կարելի իր հետ համատեղել, ուղղակի անիմաստ է։ Շատերը Coca-Cola-ն օգտագործում են ալկոհոլային ըմպելիքներից հետո, ավելի շատ լրջանալու միտումով, բայց սրանք նույնպես չի կարելիների ցանկում են, չի կարելի այսպես ասած զապիվացնել այն ասած ալկոհոլից հետո Coca-Cola, նույնպես անհամատեղելի են։ Ալկոհոլից խոսելիսին կասեմ, որ չի կարելի նաև համատեղել գարեջուրը և գետնանուշը, չնայած շատ համատեղելի են, գարեջուր խմեց անպայման գետնանուշ են վերցնում, բայց այս դեպքում գետնանուշը կորցնում է իր սննդար հատկությունները և ուղղակի օրգանիզմը ավելորդ ծանրաբեռնում է։ Շնորհակալ եմ ալկոհոլի թեման, նաև ալկոհոլի հետ չի կարելի սեխ օգտագործել, այն ունի լուծողական հատկություն, եթե չեք ուզում արագ-արագ բռնել այն ճանապարհը, որտեղ բուրմուն կա, ուրեմն պետք է հրաժարվել ալկոհոլը համատեղելու սեխի հետ։ Այո, չի կարելի օգտագործել նաև ձմերուկը աղի սննդի հետ, ինչ օրգանիզմում առաջացնում է այտուցներ, այդ ձմերուկի հյութամիջապ ամբողջությամբ հավաքվում է աղի սննդի հետ և առաջացնում է այտուցներ։ Իսկ վարունգը, կաթը և ծովատարեխը միաժամանակ ուտելով կամ թեկուզ փոքր ժամանակային հատված անցնելուց հետո, երբ որ ուտում եք, ուտագործում եք, այս դեպքում որոշների մոտ կարող է այրոց առաջացնել աժոգա ասվածը, նաև շատերի մոտ կարող է անգամ թունավորում առաջացնել, այս դեպքում նույնպես հրաժարվում ենք այս երեքը միաժամանակյա օգտագործումից։ Հետևեք ձեր սննդակարգին, ուշադիր եղեք ձեր օրգանիզմի հանդեպ, իսկ եթե փոքրինչ ծանրաբեռնել եք այն, ապա դիմեք մարզանքի օգնության։ Այո, մարզանքը հրաշալի միջոց է մեր առողջության բարելավելու համար, դիտենք։ Եվ ոչ միայն դիտենք, ավելի ճիշտ մարզանք։ Զբաղվենք մարզանքով։ Այո, մարզանք։ Դիտելը ոչինչի չի օգնում, զբաղվենք մարզանքով։ Ս
Սիրելի հերոսայտողներ, վերադարձանք տաղավար եւ այս բաժնում, տատիկիզի դեղատոնս բաժնում, մեր օրվա հերոսն է կտավատը, կտավատի սերմերը շատ օգտակար են ինտոքսիկացիան, այսինքն թունավորումը հանելու համար եւ նաեւ այն ազդում է արյան բանաձևի վրա։ Նաեւ այն շատ օգտակար է նիհարել ցանկացողների համար։ Այն միջաշի գդալ լցում է շիլաների, աղցանների եւ շոգի խաշած բանջարեղենի վրա։ Դրա օգուտը կրկնակի է մեր օրգանիզմում, այն փաստորեն արժեքավոր հանքանյութեր եւ վիտամիններ է պարունակում։ Այն կարելի է օգտագործել ոչ միայն ամբողջական կերպով, այլ նաեւ նրա սերմերը։ Երեկոյան նա վրա ջուր է լցում, թրջվումը եւ հյութը օգտագործում է ամբողջ օրվա ընթացքում հաջորդ օրը։ Առավոտյան։ Նաեւ կարելի է ուտել այդ թրջված վիճակում սերմերը, նրանք էլ ինչ-որ օգտակարություն կպապանեն դեռևս։ Այո։ Եվ ասեմ, որ օգտակար է նաեւ կտավատի ձեթը, ձեթից պատրաստված դեղատոմսերը։ Կարելի է կտավատի ձեթը օգտագործել օրական 1-ից 2 անգամ ուտելուց 45 րոպե առաջ, 1-2 ճաշի գդալ։ Կարելի է նաև համատեղել լիմոնի հյութի եւ մեղրի հետ, դա նույնպես շատ օգտակար է։ 2 ճաշի գդալ կտավատի ձեթին ավելացնել 2 ճաշի գդալ լիմոնի հյութ եւ 1 դեսերտի գդալ մեղր։ Սա նույնպես պետք է ուտել անոթի, սոված ստամոքսին եւ կարելի է օգտագործել առավոտյան եւ երեկոյան։ Ասեմ, որ շատ է օգնում դեպրեսիայի, ընկճվածության, մտահոգության դեպքում, ինչպես նաև նպաստում է վնասվածքների, հյուսվածքների, այսինքն եթե ունեք արյվածք, կարող եք ոչ միայն ձեթը, ես գիտեմ, որ նաև կա թեյի ձեթ եւ այլ կտավատի ձեթ, որ կսում են արյվածքին եւ օգնում է, բայց կարող եք նաև ընդունել օրգանիզմի ներսում եւ դա նույնպես կօգնի վնասվածքների, արյվածքների բուժման դեպքում։ Ինչպես նաև նախ ինչպես նաև կտավատի ձեթը նվազեցնում է սրտի թոքի և ուղեղի անոթների խցանմանը։ Այսինքն, հա թե ինչքան օգտակար բաներ ունեն բույսերը իրենց մեջ, ինչքան հրաշալի բաներ պարունակում, ասած ինչքան հրաշալի հարուստ առողջության համար բնությունն ինքը ինչքան շատ բան է առաջարկում մեզ։ Ուղղակի պետք է մարդ իմանա եւ օգտվի բնությունից, ոչ թե ամեն մի հիվանդության դեպքում դիմի բժիշկների եւ քիմիայի։ Քիմիան ավելի վնասում է օրգանիզմը։ Իհարկե, կտավատը քիչ կապ ունի անիմացիայի հետ, բայց ամեն դեպքում մենք պետք է դիտենք մի գեղեցիկ տեսահոլովակ կարճամետրաժ անիմացիոն մուլտֆիլմ դիտենք։ Մոտենում է ավարտին մեր այսօրվա հաղորդումը եւ այսօր մենք շատ խոսեցինք սննդամթերքներից, նրանց օգտակարության մասից։ Վերջում նույնպես խոսենք բոլորիս շատ հայտնի եւ բոլորիս կողմից սիրված մի ուտելիքի մասին, ադիբուդիի մասին։ Սիրում ես ադիբուդի։ Ադիբուդի սիրում եմ, բայց հետարքի բան է, ես չնայած իմ բաժնում կներկայացնեմ քիչ անց, այն կոտրեց իմ կարծրատիպը, թե այն հարստ բանը չաղացնելու հատկություն ունի, գիրացնելու հատկություն ունի, բայց ես էլ այդպես գիտեի, պատկասում մենակ դու չէիր այդպես մտածում։ Ես նույնպես մտածում եմ, հետո ասում եմ ամերիկացիք հիմնականում գնում են կինոթատրոններ կամ տանը հենց դուս ֆիլմ դիտելուց, շատ են օգտագործում ադիբուդի եւ ասում եմ դրամալ եւ հիմնականում նրանց դիտման խնդիր կա, բայց փաստորեն ոչ։ Դավ այդ մասին քիչ անց կներկայացնեմ, ներկայացու առաջին հատակը բացառյուտես, որ այդպես չէ։ Լավ, իսկ թե ինչու այդպես չեն, կներկայացնենք հիմա եւ ասեմ, որ ադիբուդին շատ հարուստ է սպիտակուցներով, օրգանիզմի համար այդքան անհրաժեշտ սպիտակուցներով, ֆոսֆորով, ինչպես նաեւ երկաթով եւ մագնեզիումով։ Այո, այն շատ սննդարար է, ցածր կալորիականությունի, չի պարունակում շաքար եւ ճարպեր եւ այսպիսով նա չի գիրացնում։ Պարզ չի գիրացնում, կարող եք հանգիստ նստել, չի գիրացնում։ Եվ ձեր սիրելի ֆիլմերի հետ իհարկե զբաղվել նաեւ սիրելի զբաղմունքով ադիբուդի ուտելով եւ չմտածել գիրանալու մասին։ Բացի այդ, ադիբուդին իրենից ներկայացնում է ամբողջական հատիկ։ Իսկ ամբողջական հատիկ, այսինքն այն իրենից ներկայացնում է դիետիկ մանրաթելերի հրաշալի աղբյուր, օրգանիզմի համար շատ օգտակար։ Այն շատ է պարունակում հակաօքսիդանտներ եւ իր առողջարարությամբ սննդային արժեքով կարող է մրցել նույնիսկ մրգերի եւ բանջարեղենի հետ։ Այն փաստորեն հարուստ է նաեւ պոլիֆենոլներով, դա օրգանիզմի համար շատ կարեւոր նյութ է, որը օգնում է ձերբազատվել քաղցկեղից, քաղցկեղացին հիվանդություններից, սրտանոթային հիվանդություններից, հիմնականում նրանք առաջանում են ռադիկալների պատճառով, բջիջներ, որոնք ստեղծում են այդպիսի հիվանդություններ, եւ ասեն պոլիֆենոլները մեզ օգնում են ազատվել ադիբուդի առաջացած պոլիֆենոլները, օգնում են այո ազատվել այդպիսի հիվանդություններից։ Այո, շատ օգտակար է ադիբուդին։ Բացի օգտակարությունը, նաև հարուստ է վիտամիններով, մասնավորապես վիտամին B, B6, A, C եւ E վիտամիններով։
Տեսնում ես ինչքան օգտակար է մեր բոլորի կողմից այդքան սիրված Ադիբուդին։ Ադիբուդին, այո։ Գուցե բարձր տրամադրությունը, ժպիտը, ծիծա, ուրախությունը, պոլիֆենոլներ չեն արտադրում այս կյանքս կերավիզ բառը։ Բայց ոչինչ, կարևոր օգտակար բառ է, թեկուզ դժվար ասանք, բայց օգտակար է։ Այո, բայց վիտամին C-ը գիտենք, որ ուրախությունը, բարձր տրամադրությունը հաստատ բժիշկներ ապացուցել են, որ բարձր տրամադրությունը արտադրում է վիտամին C եւ այն մեր կյանքի համար, մեր առողջության համար։ Երիտասարդեսում է մեր օրգանիզմը, այո, եւ բարձրանում է ուրախ բարձր տրամադրություն, ինչպես այդ պահին է ժպիտը գեղեցկացնում մարդու տեսք, այնպես էլ ամբողջ կյանքի ընթացքում։ Եթե չկա ինչ-որ մեկը, որ բարձրացնում է ձեր տրամադրությունը, դուք եղեք այն մեկը, ով կբարձրացնի բոլոր մնացածի տրամադրությունը։ Եղեք բարձր և պոզիտիվ տրամադրությամբ և անպայման մնացեք ֆորտունա։ Իսկ մեզ մնում է միայն ձեզ հաջողություն մաղթել, հաջող և ուրախ օր։ Մնացեք, բարի։ Մնացեք մեզ հետ։